Բարևձեզ, Արեմյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Փաշինյանը այցելած է Լիբանանի Հայգազյան համալսարան և Զմարի Պատրիարքական միապանություն։ Արցախի Շուշի և Ֆրանսայի Սենտ Էդիեն քաղաքներում միջև ստորագրված է Փարեգամության հռչակագիր։ Սուրյա Ադակին գործոս նախարարը ցեղասպանություն անվանած է միջազգային կոալիցիայի գործողությունները Ռաքայի մեջ։ Երևանի մեջ մեկնարկած է Եվրասիական շաբաթ միջազգային համաժողովը։ Թամբարանի բեղման աշխատանքներ Քաշաթաղի շրջանին։ Տիահերցարաններուն և անհայտ գերեզմանատուներուն մեջ 700-ը ավելի աճույն կա։ Նաստիա Դադը ջավախքի մեջ կբաբանի Արեմեդյան Հայաստանեն 2 տարի առաջ բերված Սուրբ Քիրքերը։ Լիբանան գդարած աշխատանքային այցի շրջանագեն ներս վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը այսօր այցելած է Բեյրութի մեջ գործող հայկական գրթական և հոգևոր մշակութային կենտրոններ։ Նիկոլ Փաշինյանը նախ եղած է Հայգազյան համալսարան, ուր հանդիպում ունեցած է միջին արևելքի հայ ավետարանական եկեղեցիներու միության խորհրդի անդամներուն, Հայգազյան համալսարանի պրոֆեսոր Ատասախոսական գազմին և Բեյրութի հայկական դպրոցներու ներկայացուցիչներուն հետ։ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատարը շրջայց կատարած է Հայգազյան համալսարան, ծանոթացած է հայկական գրթօջախի գործունեության ու ծրագիրներուն, նաև զրուցած է ուսանողներու հետ։ Համալսարանի ռեկտոր Փոլ Հայտոստյանը Նիկոլ Փաշինյանին ներկայացուցած է հայոց ցեղասպանության 100-ամյակին նվիրված հուշարձանը և համալսարանի փագին մեջ տեղակայված հրթիռի հուշարձանը, որուն հեղինակը հայ է։ Նիկոլ Փաշինյանն ու Աննա Հակոբյանը մասնակցած են հայ կաթողիկի պատրիարքարանի հոգևոր ներկայացուցիչներուն և Զմարի վանքի միապանության անդամներու կողմէ մադուրին դրված ողջունի աղոթքին։ Մոմավարություն կատարած է Վանական համալիրի տարածքին գտնվող եկեղեցին մեջ։ Շրջայց կատարած է թանգարանին, մադենատարանին և կինեդան ծանոթացած է նաև Զմարի հայ միապանության գործունեության։ Վարչապետի պաշտոնակատարին ներկայացված է ավելի քան 270-ամյա պատմություն ունեցող Զմարի միապանության առաքելությունը, թերագադարությունն ու կորձունեությունը։ Հոկտեմբերի 21-ին Արցախի Հանրապետության Շուշի և Ֆրանսայի Սենտ Էդիեն քաղաքներում միջև ստորագրված է Փարեգամության հռչակագիր։ Ստորագրման արարողությունը տեղի ունեցած է Շուշի քաղաքի քաղաքապետարանի մեջ։ Հրճակագիրը ստորագրած են Շուշիի քաղաքապետ Արձվիկ Սարգսյանն ու Սենտ Էդիեն քաղաքի քաղաքապետ Ֆրանսա Արցախ Փարեգամության շրջանագի անդամ Գայել Բերտյոն։ Ստորագրման հանդիսավոր արարողության ներկա գտնված են Արցախի Հանրապետության արտաքին գործոստ նախարար Մասի Սմայլյանը և Ֆրանսա Արցախ Փարեգամության շրջանագի նախկին ղեկավար Ֆրանսայի ազգային ժողովի նախկին պատգամավոր Ֆրանսուա Ռոշպլուանը։ Հրճակագիրին մեջ մասնավորապես նշված է, որ հիմք ընդունելով մարդու իրավունքներու համընդհանուր հրճակագիրով ամրագրված ազատության և ժողովրդավարական արժեքներու բացարձակ կարևորությունը և հարավային Կովկասի գայունությունն ու խաղաղությունը հաստատելու անհրաժեշտությունը։ Կողմերը որոշած են երկու քաղաքներուն միջև բարեկամական գաբեր հաստատել, համատեղ ծրագիրներ իրականացնել տնտեսության, գրթության, մշակույթի, սպորտի և դեղական ինքնակառավարման ոլորտներն ներս, ինչպես նաև նպաստել երկու քաղաքներուն միջև փորձի և մասնակիտական հմտություններու փոխանակման։ Սուրյո Արդակին գործոս նախարարը ցեղասպանության հետ համեմատած է միջազգային ռազմական թաշնության գործողությունները, որոնց հետևանքով Ռաքայի մեծ մասը ավերակված է ազատագրման ժամանակ։ Այսօր մասին կհաղորդի ՌԻԱ Նովոստին հղում կատարելով սուրյական Պետական հեռուստատեսությունեն։ Անհրաժեշտ է բադիր սահմանել անոր համար, աղբյուրը կփոխանցե վերցնելով սուրյական արդակին քաղաքականության քերադեսչության հայտարարությունեն։ Ըստ երկրի արդակին գործոս նախարարության խոսքին, Սուրյան գտադաբարտ է գեղց հայտարարություններն ու ապատեղեկատվության արշավը։ Աղբյուրը ընդգծած է, որ ֆրանսական իշխանությունները մտադրված քայլեր կցերնարգեն ուղղված Սուրյո ոչնչացման, աջակցելով Ռաքայի մեջ գործող խմբավորումներուն։ Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման քրոհայինները Ռաքան քրաված էին 2014-ին, իսկ քաղաքի ազատագրման արշավը 2017-ին։ Սկսած էր Սուրյական ժողովրդավարական ուժեր ընդդիմադիր զորամիավորումը Ամերիկան Միացյալ Նահանգներու գլխավորած Տաշնության աջակցությամբ։ Տաշնությունը կորցած է առանց Դամասկոսի թույլտվության։ Զանգվածային ռմբակոծություններուն և Ամերիկա մեծ քրդական ուժերի գործողություններուն հետևանքով քաղաքը ամբողջությամբ ավերակված է և մինչև օրս չվերականգնված քաղաքացիներու բնակության համար։ Հայաստանի մեջ այս փուլին դեղի կունենա քաղաքական և տնտեսական համագարկի խոր փոփոխություն, գծեվավորվի իրական տնտեսական և քաղաքական օրագարկ։ Երևանի մեջ մեկնարկած Եվրասիական շաբաթ միջազգային համաժողովի ծրագրային նիստի ընթացքին ունեցած ելույթին այսօր մասին ասաց է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, ավելցնելով, որ անոնք կցևավորվին նաև հաշվի առնելով Եվրասիական տնտեսական միության ներուժը։ Նիկոլ Փաշինյանը ավելցուցած է, որ համաժողովի ընթացքին հնարավորություն կա քննարկելու ԵԱԴՄ շուգայեն ներգաարգա խոչընդոտները, մշակելու կորձուն քայլեր, զանոնք վերացնելու ուղղությամբ։
վստահ են, որ Եվրասիական շփատ կդառնա այն հարթակը, ուր կգնքվին պայմանագիրներ, կքննարկվին հնարավոր համատեղ նախագիծեր եւ կհաստատվին նոր գործարարգաբեր։ Ուրախալի է, որ համաժողովին այսօր կմասնակցին ավելի քան 300 գործարարներ, որոնք պատրաստ են Եվրասիական գործընկերներուն հետ երկարաժամկետ համագործակցության, ներդրումներ ու ներգրավման գործընկերության ու փոխգործակցության հաստատման։ Այս կան գործարարներու ներկայությունը գաբացուցի համաժողովի նկատմամբ մեծ հետաքրքրությունը եւ որոշումներու ձևավորման կարեւորությունը Սաձե Փաշինյանը։ Անընդգծած է, որ Հայաստանը ցույց կտա արևդուրի աջիգայուն քայլեր եւ համագործակցություն Եվրասիական տնտեսական միության անդամ երկիրներուն հետ։ Քաշաթողի շրջանի Մերան Բասունաթերթի Facebook-յան էջին մեջ նշված է, որ Քաշաթողի շրջանի Միրիկյոյի մերձագահ Հնաթարյան ամրոցին մոտ Հայաստանի Հանրապետության Հնագիտության ինստիտուտի արշավախումբին գոմե գերականացվին թամբարանային բեղումներու աշխատանքներ։ Զորոնքը ղեկավարել Հնակետ Հարություն Խութանյանը, Գագիկ Սարգսյանի հետ համատեղ։ Բեղումները գհովանավորե հայրենասեր ՀԳ-ի համահիմնադիր Ստեփան Սարգսյանը, ով անցյալ դարի հովանավորած է հիշատակված ամրոցի ուսումնասիրման և բեղումներու աշխատանքները։ Այսօրերուն հերացված է թամբարանը ծածկող հողի շերտը, գտնված են խեցեղենի փեգորներ, կենդանիներու ոսկորներ։ Հնագետները կգտնեն, որ գործունին հետաքրքիր հուշարձանի մեջ, որ միակն է ամրոցին այդքան մոտ 200 մետր ունի, շուրջ 8 մետրը տրամակից և բաբանված է հույսունին անխաթար վիճակով։ Սրճանի քյուղերու տարածքին 2015-2016 թվականներու հայտարարված բարեդային ժամի եւ դարբեր վայրերու մեջ փախումներուն որպես արդյունք հարյուրավոր մարդկանց աճյունները չեն հանձնված զնդանիքներուն, քանի որ չեն բարձրված անոնց ինքնությունը։ 2015 թվականի օգոստոսի 16-ին մինչև 2017 թվականի հունիսի 1-ը Դիքրանագերդի մեջ 127, Մարտինի մեջ 32, Հակարիի մեջ 32, Շրնակի մեջ 13, Պիտլիսի մեջ 8-ը, Բաթվանի մեջ 3, Մուշի մեջ 4, Բինգելի մեջ 5, Դերսիմի մեջ 5 եւ Էլիազիկի մեջ 1 անգամ։ Ընդհանուր 10 մարզերուն եւ շրջաններուն մեջ ամենակիչը 218 անգամ բարեդային ժամ հայտարարված է։ Համացային դվյալներուն Դիարբեքրի էներգիո քերեզմանադան մեջ 251 աճյուն կա։ Դերսիմ, Բինգել, Մուշ, Էլազիկ եւ Մալաթիա շրջաններուն դեղի ունեցած փախումներու ընթացքին սպանված 171 ժողովրդի պաշտպանության ուժերու անդամներու աճյուն կա։ 2017 թվականին Բիլիսի Թադվանի շրջանի հուքարը Օլեքյուղի Քարզանի քերեզմանադան մեջ դնեթե ընելու բադրվակով դուրս բերված 267 աճյուններեն 265-ի ճակատագիրը թեր բարձ չէ։ Ստամբուլի Թադաբժշկական ինստիտուտ դեղափոխված աճյուններեն միայն 2 աճյուն 61 օր ետ քանցնված են դանիկներուն, իսկ մնացած 265 աճյուններուն վերաբերյալ չկա որևէ տեղեկություն։ Մարկերու մեջ եւ անհայտ քերեզմանոցներու մեջ գա 707 աճյուն, որոնց ինքնությունը պետք է բարձվի։ 84 ամյա Նադիա Դադի սենագին մեջ իր եւթորներու մահճակալներեն բացի սրբատեղի դարձած անգյումը գա, ուր խնամքով գվահբանվին արեմտյան Հայաստանեն շուրջ 200 առաջ բերված 2 սուրբ գիրքերը։ Սուրբ գիրք կամ ամենափրկիչ այդպես կանվանե գիրքերը Նադիա Դադը, որովհետեւ հստակ չի գիտեր թե անոնք ինչի կպատկանին, հին եւ նոր գտակարաններ են թե ավետարան։ Միակ բանը, որ գիտե, այն է, որ այդ գիրքերը արեմտյան Հայաստանեն տեղահանելու ժամանակ 1830-ականներուն իր ամուսինի Բաբա Փերաձեր իր հետ։ Փեժանոյի ներգայիս բնակիչներու նախնիները 1830-ականներուն եղած են Էրզրումի, Վիլայետի քյուղերեն եւ Վանեն։ Նադիա Դադը գաբրի ջավախ Ախալքալակի շրջանի Փեժանո քյուղին մեջ, որդին Աշոտ Խուդավերդյանը, բազմազավակ ընտանիքի հայր է, 9 երեխա ունի։ Նադիա Դադը գհավադա այդ ցուրտ քիրքերն են, որ գբահեն ու գբահբանեն իր 9 թորներն ու արդեն նաև ձորներուն։ Այսօրվա համար նախադեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Արամ Մովսիսյանեն երաժշտական ներդաշնակում Նորար Գարդաշյան համշենական երգ Մոնա Մոնա Վան։ Քեզի քայես քեզի արնողում քայես քեզի արնողում
Դեսարովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաշխունական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։